Ուրեմն ընկերոջս Վազգենի հետ մտել էինք իրանց բակը, մեկ էլ տեսնենք ճամփեն լրիվ փակ է։ Ոչ հետ կարաս գնաս, ոչ առաջ, սաղ ավտոները իրար վրա են շարված։ Վազգենը գլուխը բռնել է, թե ապեր, всё, ստեղ մնացինք, հեսա պիտի կես թաղին հանենք, որ ավտոները տեղաշարժեն, նոր դուրս գանք։ Բայց ես Eldrive-ից այդ նոր Լիքսիանգն էի վերցրել։ Ասում եմ հանգիստ, Վազգեն ջան, նայի ու սովորի։ Միացրի շրջադարձի ռեժիմը։ Ավտոն սկսեց պտտվել ու քիթը ուղիղ դեպի ելքը շրջեց։ Վազգենը քարացել էր։ Ձեռքի սուրճը թափեց վրեն, ասում ա՝ «Արա, էս ի՞նչ ա, տանկ ես առել, թե ավտոդ հիպնոզի տակ ա»։ Բակի մարդիկ էլ պատշգամբներից նայում էին, մեկն ասում էր՝ «Էս տղեն ֆիզիկայի օրենքները քանդեց»։ Էդ Eldrive-ի տղերքը մեզ պրոստո ավտո չեն տվել, իսկական տեխնոլոգիական հրաշք են տվել, որի համար անհնար տեղ չկա։